փոքր երեխա էր, 6 տարեկան, հարցրեցի ինչ ես ուզում դառնաս, ասաց հարսնացու։ Փոքր երեխաներին 8-9 տարեկան տալու են սեռական դաստիարակություն։ Ծնողները բողոքեցին իհարկե։ Դպրոցի տնօրեն ասաց, սպասեք, սա պետական դպրոց է։ Պետական դպրոցը, մենք պետական ծրագիր ենք կատարում։ Եթե տատիկները շվաբրայով իրանց հարսերին ու տղեկին քաբակին տալով չդաստիարակեն, մայրերը ծույլ են, մայրերը չեն ուզում երեխաների հետ զբաղվել։ Հիմա ամեն մի տիկին, ամեն մի տղամարդ իր մարմինը կուրքա դարձրել։ Կիսուր մայրիկը, պոտենցիալ կիսուր մայրիկը, հավես չունի վաղը թոռնայի։ Հավես չունի գլուխ դնի հարսի երկար լեզվի հետ։ Այն տունը, որտեղ երեխայի ձայն չկա, տխուր է։